Ռուսաստանի ռազմավարական միջուկային ուժերը գտնվում են լիարժեք պատրաստության վիճակում։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը Դաշնային ժողովին ուղղված իր ուղերձում։ Ռազմավարական միջուկային ուժերը լիակատար պատրաստության վիճակում են երաշխավորված օգտագործման համար։ Այնինչ մենք նախատեսել էինք սպառազինության ոլորտում, ինչի մասին ես խոսել էի 2018 թվականի ուղերձում, բոլորն արվել է կամ այս աշխատանքն ավարտվում է, ասել է Պուտինը։ ՌԴ նախագահը նաև հավելել է, որ Ռուսաստանն ունի զենք, որը կարող է խոցել արևմտյան երկրների թիրախները։ Արևմուտքն ի վերջո պետք է հասկանա, որ մենք էլ ունենք զենք և նրանք գիտեն դրա մասին։ Ունենք զենք, որը կարող է խոցել նրանց տարածքում գտնվող թիրախները, նշել է Պուտինը։ ՌԴ նախագահը շեշտել է, որ Ուկրաինայում ՆԱՏՕ-ի հնարավոր ռազմական միջամտությունների հետևանքները ողբերգական կլինեն։ Նրանք սկսել են խոսել Ուկրաինա ՆԱՏՕ-ի զորամիավորումներ ուղարկելու հնարավորության մասին, բայց մենք հիշում ենք նրանց ճակատագիրը, ովքեր ժամանակին իրենց զորակազմներն ուղարկել են մեր երկրի տարածքներ։ Սակայն հիմա հնարավոր միջամտողների համար հետևանքները շատ ավելի ողբերգական կլինեն, ընդգծել է Պուտինը։